Այո, բաց մի թողեք կարևոր է առաջինով եւ հիմա էլ բաց մի թողեք շատ կարևոր մի թեմա, որը որ ուղղակիորեն առնչվում է առողջության հետ, որպեսի տեղեկացված լինեք։ Այո, նաեւ նշենք, որ նոյեմբերի 26-ին Գյուստավ Ռոսի ռուսկաբանական կենտրոնի եւ Հայաստանի Փանրջանի անվան ռուսկաբանության ազգային կենտրոնի միջեւ Փարիզում կնքվեց փոխմբռման հուշագիր, որն ամուր հիմք է ապահովում երկու ռուսկաբանական հաստատությունների սերտ համագործակցության համար։ Մանրամասները կներկայացնի մեր հյուրը՝ տաղավարում Փանրջանի անվան ռուսկաբանության ազգային կենտրոնի լաբորատոր ախտորոշիչ ծառայությունների միջին եւ կրտսեր բուժանձնակազմի գծով տնօրենի տեղակալ ռուսկաբան Վիրաբույժ Արտուր Ավետիսյանն է, բարի լույս։ Բարի լույս։ Ինչ է սա տալիս մեզ, ինչ փոխմբռման հուշագրի մասին է խոսքը գնում եւ ինչքանով է սրա կարեւորությունը մեզ համար, այսպես կարեւոր։ Հարցին պատասխանելուց առաջ շատ կարճ ասեմ Գուստավ Ռոսի կենտրոնի նշանակության մասին։ Դա Ֆրանսիայի ամենամեծ ռուսկաբանական կենտրոնն է եւ գտնվում է Փարիզ քաղաքում, ունի 100-ամյա պատմություն եւ որոշ ռեյտինգային սանդղակներով նա համաշխարհային ռուսկաբանական կենտրոնների ցանկում առաջին հնգյակի մեջ ամենում։ Ես այնտեղ բախտ եմ ունեցել ինքս վերապատրաստվել դեռ 2 տարի առաջ որպես վիրաբույժ եւ շատ հզոր կենտրոն է մոտ 3500 աշխատողով եւ իր ամենակարևոր մասը, ինչով ինքը տարբերվում է մյուս եվրոպական կլինիկաներից, նա գիտություն գեներացնող կենտրոն է։ Մի քանի առանձին մասնաճյուղ, որտեղ սկսած, ասենք, կրծողների վրա փորձարկումներից մինչեւ անգամ դեղորայքի ստեղծման պրոյեկտների մեջ են նրանք ընդգրկված։ Նաեւ համալսարանական հիվանդանոց։ Չի կարող այդպիսի կենտրոնը չլինել համալսարանական եւ լինելով այդպիսի գերազոր կենտրոն, մենք կարողացանք նրանց հետ փոխմբռման հուշագիր ստորագրել, չնայած մասնավոր զրույցում մենք դա իրենց հետ միասին պայմանագիր էինք անվանում, եւ որը հիմք կհանդիսանա, այսպես ասած, ավելի սերտ համագործակցման։ Ինչա իրանից դա ենթադրում։ Նախև առաջ մենք պատրաստվում ենք եւ ունենք արդեն պայմանավորվածություն, որ մեր կենտրոնի առանց սահմանափակումների բժիշկները կարող են գնալ այնտեղ վերապատրաստման բոլորովին անվճար։ Եվ դա արդեն իսկ պատրաստվում ենք անենք հունվարի 2-րդ կեսից, առաջի այցի համար պայմանավորվածություն ունենք, բնականաբար բոլոր այն բժիշկները, ովքեր տիրապետում են ֆրանսերենի կամ անգլերեն լեզվի, անգամ պայմանավորություն է ձեռք բերվել, որ անվճար հնարավորություն է ստեղծվում ֆրանսերեն սովորել բժիշկներին Երևանում, որոշակի հայ համայնքի աջակցությամբ եւ նաեւ իրենց կողմից։ Երկրորդ կարևոր մասը, որ կուզենայի նշել, նրանց հետ համագործակցությունը լինելու է այնպես, որ նրանք կունենան այդ ռուսկաբանության կենտրոն, գնահատեն մեր կարիքները եւ մենք փորձենք ընդօրինակել նրանց աշխատավոճը ամբողջովին, կիսվեն մեր հետ իրենց աշխատանքի մոդելով, հա, որոշ նոր ծառայություններ ունենք, որոնք ստեղծվում են կենտրոնում, միգուցե դրանք վերագործակցվեն արդեն ֆրանսիական մոդելով։ Ասեմ, որ մեր երկխոսությունը դեռ սկսվել էր տարվա սկզբին եւ հուշագրի ստորագրումը տեղակվեց միայն համավարակի պատճառով, եւ նրանք ապրիլ ամսին այցելել էին ռուսկաբանության կենտրոնը շատ մեծ պատվիրակությունով, փոխտնօրեն միջազգային կապերի պատասխանատուներ, անգամ դեսպանատանը, այստեղ Ֆրանսիայի դեսպանատան ներկայացուցիչներ էին եկել եւ ընդգծում էին Ֆրանսիա հանրապետության առանձին վերաբերմունքը Հայաստանին, այսինքն դեսպանատանը անգամ մասնավոր զրույցում նշեցին, որ նրանք պատրաստ են բոլոր ոլորտներում աջակցել Հայաստանում եւ այս դեպքում մասնավորապես բժշկության։ Նույնը մենք զգացինք այնտեղ, շատ երկրներում եղել, բայց նման վերաբերմունք հայերին չեմ տեսել, շատ առանձնահատուկ վերաբերմունք էր, անգամ հուշագրի ստորագրմանը ներկային սենատի ներկայացուցիչներ, Ֆրանսիայի սենատի ներկայացուցիչը, հայաշատ Փարիզի արվարձան քաղաքներից մեկի Ալֆովիլ քաղաքի քաղաքապետը, եւ տնօրինությունը հրավիրել էր հայազգի աշխատակիցներին իրենց կենտրոնի, այդ 3500 աշխատակիցներից մոտ 5 հոգի հայկային, նրանք էլ էին հրավիրված այդ միջոցառմանը, եւ
համագործակցությունը սկսելու ենք արդեն հունվար ամսից։ Ինչն է հետաքրքիրը, որ եթե չեմ սխալվում, այնտեղ նույնիսկ այդ պաշտոնները, որ դուք շեշտեցիք, մարդկանց փոփոխություն է եղել, այսինքն խոսակցությունը մինչև համաճարակը լրիվ այլ մարդիկ են զբաղեցրել այդ դիրքերն ու պաշտոնները, բայց ինչ որ փոփոխություն է եղել, բայց միևնույնն է ձեր պայմանավորվածությունը մնաց այսպես։ Հենց դա ավելորդ անգամ ապացուցում է, որ այնտեղ կա ինչ-որտեղ պետական և առանձնահատուկ մոտեցում։ Այո, ապրիլ ամսին իրենց և տնօրենը և փոխտնօրենը ուրիշն էին ու մետ, որ մենք շփվում էինք և այն փոխտնօրենով եկել էր Հայաստան, և այս անգամ արդեն լրիվ ուրիշ անձնակազմ էր դիրեկցիայում, և բայց մենք միևնույնը այդ հուշագիրը կնքեցինք։ Շատ հետաքրքիր և մանրակրկիտ այց էին կազմակերպել մեզ համար, մենք ամբողջ կլինիկան պրակտիկորեն և ամենաշատ մեզ հետաքրող մասը համայնց անցկացրեցինք իրենց հետ միասին, ամեն բաժանմունքի ղեկավարը ներկայացնում էր մեր տնօրենին և ինձ, մեր պատվիրակությանը, աշխատաձևը, ոճը, կապեր էինք ստեղծում և առանձին պայմանավորվածություն էր, որտեվ իրենց աշխատանքային գրաֆիկի հետ միասին, ով երբ կարող է ընդունել մեր բժիշկներին։ Շատ լավ, մեր ռուսկաբանները արդեն հունվար ամսից հնարավորություն կունենալ մեկնել և վերապատրաստում անցնել Ֆրանսիայի ամենահեղինակավոր ռուսկաբանական կենտրոններից մեկում, իսկ արդյոք այնտեղից բժիշկներ գալու են Հայաստան և իրադարձություններ իրականացնելու այստեղ։ Այո, ունենք նաև այդպիսի պայմանավորություն, այդ հուշագրի կետերից մեկն է, որ դժվար ինչ-որ կամ նորամուծություն բերելու նպատակով կարող են կազմակերպվել այցեր և նրանք գան այսպես կոչված մաստեր կլասներ անցկացնելու, համատեղ վիրահատություններ։ Մենք անգամ ունենք այսպիսի հուշագրում կետ, որ մենք կարող ենք վարել համատեղ հիվաններին, ինչը նշանակում համատեղ վարել, օրինակ պացիենտը մեզ մոտ ամբողջովին հետազոտվել է, միգուցե ինչ-որ բուժման մի փուլն էլ անցել է, և կարիք ունի մեկ այլ փուլի, որի հնարավորությունը չունենք, իդեպ այդ ամբողջ ընթացքում, եթե անգամ պացիենտը չի մեկնում Ֆրանսիա, մենք կարող ենք նրանց հետ կոնսուլտացիոն մակարդակով կապի մեջ լինել, իսկ եթե անգամ դրա կարիքը լինի, կարող է և մեկնել Ֆրանսիա։ Առավելություններից մեկը նաև լինելու են նա, որ այն պացիենտը, ում մենք միասին ենք բուժում, և նա ցանկություն է հայտնում գնալ Ֆրանսիա, նա բուժվելու է Ֆրանսիայի քաղաքացուն հասանելի գներով, այսինքն արտասահմանի պացիենտի համար ուրիշ գներ են գործում։ Սովորաբար միշտ բարձր են, բայց սովորաբար ասեմ ձեզ, Ֆրանսիայի գները այդքան բարձր չեն, ոնց որ կարող եմ եկալ երկրների։ Իսկ ինչպես են ընտրվելու պացիենտները։ Մի բան էլ ավելացնեմ, դա ավելի հեռու գնացող պլաններ են, դա այս հուշագրում չկա, բայց մասնավոր զրույցում ունեցանք, որ եթե հաջող ընդանա մեր համագործակցությունը, նրանք ունեն որոշակի ծրագրեր, որի դեպքում ֆրանկոֆոն երկրների քաղաքացիների համար անգամ Ֆրանսիա պետությունը դոտացիա է տալիս բուժման այդ կենտրոնում, այսինքն մի գուցե ապագայում անգամ կարողանանք դրան հասնել, բայց լինեմ անկեղծ, մեր նպատակը չէ մեր պացիենտներին մենք ուղարկենք այնտեղ, մեր նպատակը բացարձակ այլ է, այսինքն եթե մի բան անում են ուրիշ տեղ, կարելի հանգիստ տրամաբանել, որ այդ բանը կարելի անել նաև այստեղ։ Մենք այդ ամեն ինչ ուզում ենք ընդօրինակենք, այդ ճանապարհը իրենց հետ միասին անցնենք, և մենք դա պարզ ասել ենք իրենց, հա, որ մենք ինչ-որ միջնորդ կազմակերպություն չենք հանդիսանալու, բայց այսինքն լի իրավ քույր կենտրոնների ստատուս ենք ձեռք բերել։ Դուք մեկ կետով ասացիք, թե հուշագրում ինչ նաև կետերից մեկը դա է, որ պետք է փոխանակվենք, այսինքն գան են Ֆրանսիայից այստեղ մասնագետներ, որոնք որ անմիջականորեն կիրականացնեն վիրահատություններ, մնացած կետերը, եթե կարող ենք շակերտները բացել, իհարկե բազմաթիվ են, եկեք մի քանիսը ամենակարևորները նշեմ, կարևորները գիտության առումով, քանի որ ասացին գիտություն արտադրող կենտրոն է, իրենք ունենում են կոնֆերանսներ, ամսագրեր, ինչ որ մաստեր կլասներ կազմակերպելիք, հավատացեք, բժշկական կրթությունը, ինչպես և մնացածը, բավականին թանկ են ամբողջ աշխարհում, բայց մենք ունենալու ենք առանձնահատկություն, մինչև անգամ անվճար մասնակցություն նման կոնֆերանսների և ինչ-որ իրենց կողմից կազմակերպված ցանկացած գիտաժողովների, և մյուս կարևոր կետերից մեկը դա կլինիկական հետազոտություններ են, այսինքն երբ որ գերթ հանգանոց դեղերը
անցնում են իրենց ամենավերջին փուլը եւ այդ դերերը հասանելի են լինում միայն կլինիկական հետազոտությունների ժամանակ, երբ որ նոր դեր դուրս եկել եւ ռուսկով հիվանդ պացիենտին դա անհրաժեշտ է, եւ բայց դա դեռ չեն վաճառում ամբողջ աշխարհում, դա դեռ կլինիկական հետազոտությունների փուլով վերջին փուլն է անցնում։ Ֆրանսիայի այդ կենտրոն ու Գուստավ Ռուսի ունի իր կլինիկական հետազոտությունների անցկացման, այսպես ասած, դեպարտամենտը։ Սովորաբար դա անում են դեղագործական ընկերությունները, այս դեպքում նրանք այնքան հզոր են, որ իրենք ունեն իրենց անձնականը։ Եվ մտնել նման ծրագրերի մեջ դա չափազանց բարդ ճանապարհ է, չափազանց, խոսքս դեղագործականների մասին է, նույնը իրենց հետ։ Բայց իրենց հետ նման համագործակցություն սկսել է այս ոլորտում, այսինքն միգուցե միասին ինչ-որ նոր դեղի մոլեկուլի ստեղծման ճանապարհ անցնելուց, երբ որ մեր կենտրոնի անունն էլ կլինի այդ գործընթացի մեջ, շատ ավելի հեշտ կլինի հետագայում ընդգրկվել արդեն դեղագործական այդ կլինիկական հետազոտությունների մեջ։ Դա չափազանց բարձր հնարավորություն է թանկարժեք նորարար դեղ հասցնել պացիենտին։ Մի բան էլ ավելացնեմ, եթե թույլ տաք, այնտեղ հայ համայնքը, խոսքս բժշկական հայ համայնքի մասին է, իմացան, որ մենք այնտեղ ենք, մենք ունեցանք նաև հանդիպում նրանց հետ, և իրենք իրենց աջակցությունն էլ մեզ առաջարկեցին, սկսած կացության հարցը, այսինքն մեր բժիշկները որևէ դրամ իրենց գրպանից չեն ծախսելու իրենց սովորելու համար, հա, ծախսերը հոգալու է մեր կենտրոնը, անվճար Գուստավ Ռուսին, կացությունը որոշակի համայնքը, եթե անգամ համայնքը դժվարանա, այդ խնդիրը էլի մենք ենք լուծելու։ Շատ լավ։ Ուռուցկաբանությունն աշխարհի ամենաթանկարժեք ուղղություններից է բնականաբար, ու ինձ հետաքրքիր է Հայաստանում ուռուցկային հիվանդությունը ինչպես է իրականանում, այսինքն ինչն է անվճար եւ ինչի համար է վճարում, ինչի համար են վճարում պացիենտներ, ու նաեւ խոսենք սկրինինգային ծրագրի մասին, որը իրականացվում է նաեւ Հայաստանի տարբեր մարզերում։ Այո, ցավոք սրտի, ուռուցկաբանությունը ամենաթանկն է, և այս պրոցեսը կանգչուն ինքը անընդմեջ թանկանում է և անընդմեջ առաջ է գնում, և դժվար է հասնել այն կետի, որ ամբողջ ուռուցկաբանությունը լինի անվճար, և խոսքս միայն Հայաստանի մասին չէ, հավատացեք։ Այսօր մենք ունենք թռիչքային հաջողություններ վերջին տարիների ընթացքում, վիրաբուժությունը ամբողջովին ուռուցքային հիվանդությունների դարձել է անվճար, ճառագայթային բուժումը ամբողջովին անվճար, իսկ դեղորայքային բուժումը դա համավճարի կարգով է, այսինքն պետությունը իր ներդրումն ունի, իր լուման ունի մասնակցության, բայց հասկանում եք, որ հակաուռուցքային դեղամիջոցների գները կարող են սկսել մինիմալից և մինչև անվերջություն, այսինքն անգամ տեսականորեն մեր պես երկիրը պատրաստ չի ամբողջովին այդ ծածկել ամեն դեպքում այս փուլում, բայց իր մասնակցությունը ի վերջո ունենում է։ Եվ ձեր երկրորդ հարցը սկրինինգային ծրագրերը շատ եմ կարևորում, բոլորս անխտիր, սկրինինգի նպատակն է, սկրինինգի ինչ է ինձ ներկայացնում, այսինքն հետազոտել առողջ մարդկանց, հա, մեծ քանակով, որոնց մեջ կհայտնաբերվեն պացիենտներ, ովքեր դեռ ոչ կլինիկական փուլում են իրենց ուռուցքները, այսինքն ամենավաղ փուլերում, որի բուժման արդյունքը բնականաբար կա շատ ավելի լավն է լինելու։ Ներկայումս Հայաստանում գործում է եւ Արգանդի պարանոցի քաղցկեղի սկրինինգը, դա գործում է առաջնային օղակում, պոլիկլինիկաների մակարդակում, և կրծքագեղձի քաղցկեղի պիլոտային ծրագիրը, որը առայժմ դեռ 3 մարզում է գործում, շուտով կլեռանա 1 տարին, Տաուշի, Լոռու և Սյունիքի մարզերում է լինելու։ Ներկայումս շարժական մամոգրաֆիա մեքենան գտնվում է Ստեփանավան քաղաքում, և արդեն հաջորդ երկու շաբթից այնտեղ սկսելու են այդ սկրինինգային հետազոտությունները։ Ի դեպ հորդորում եմ այդ շրջանի բնակիչներին 50-ից 69 տարեկան կանանց անպայման այցելեն և հետազոտվեն, դա բացարձակ անվճար է, և խնդիր առաջանալու դեպքում դրանից հետո արվող հետազոտությունների ճնշող մեծամասնությունը և բուժումը կրկին անվճար է։ Վաղ հայտնաբերման կարևորության մասին մենք միշտ ենք խոսում, իսկ հնարավորություններ իսկապես կան, այնպես որ պետք է պարզապես լինել տեղեկացված և տարեկան գոնե մեկ անգամ, այո, գոնե մեկ անգամ հետազոտվում է, առիթից օգտվելով պարզապես ուզում եմ մի
բանի հետ կիսվել, երբեմն անգամ վաղ հայտնաբերելու դեպքում մեկ էլ տեսնում ես պացիենտը չի ուզում բուժվի, կարծես թե չհավատալով, թե ինքը հիվանդ է, ասում ես ամբողջովին ինձ լավ են զգում, որ ամբողջ սկրինինգի իմաստը դա է, որ գտնենք ձեր հիվանդություն այն ժամանակ, երբ որ դուք դա դեմ մասին անգամ չգիտեք, երբեմն դժվարություն է լինում անգամ համոզել այդ մարդուն բուժը, պատկերացրեք այդպես էլ է լինում. Նշենք նաև, որ այդ փուլում շատ ավելի հնարավորությունը մեծ է ամբողջությամբ։ Իհարկե, տեսեք, մենք մոտավորապես այս պայդրությամբ 6300 կին ենք հետազոտել, հաստատված արդեն 79 քաղցկեղ ունենք, և նրանցից կեսից ավելին այն փուլում էին, որ կինը որևէ կերպ չէր կարող դա նկատել, այսինքն եւ նա կնկատեր դա 2-3 տարի անց, և իր բուժումը կանցներ շատ ավելի բարդ և ավելի կասկածելի արդյունքներով, այսպես ասեմ։ Շատ լավ։ Հետևաբար շատ կարևոր է, որ ժամանակին դիմեն և չքաշվեն, հաշվի առնելով նաև մեր մտածելակերպը, հա, հայկական ամոթ է, բան, չդիմենք ինչ-որ այսպես, այդ քայլեր չանենք, դա կախված է ձեր առողջության հետ լինելուց, պետք է ժամանակին դիմել ու օգտվել բոլոր այն հնարավորություններից, որոնք որ այս պայդրությամբ ներկայացվեցին և տրամադրվում են բոլորիս, հա, հանրությանը։ Այն էլ այն դեպքում, երբ հիմնականում անվճար է բուժում, այնպես որ եղեք ուշադիր, հետևեք ձեր առողջության, շնորհակալություն բժիշկ, որ սկսեցիք մեզ։ Շնորհակալություն։ Ձեզ լավ օրենք մաղթում, իհարկե հաջող վիրահատություններ, իսկ այս պահին դիտենք գովազդ ու վերադառնանք շարունակենք մեր տեղեկությունները։